Սարգսյանի պաշտոնակության հետ կապված առաջարկ ներկայացնել Փաշինյանին։ Ինչ տեղեկություն ունեք նախորդ ԿՊ-ում եւ ինչի համար եք նման կայ տեղեկացված չեմ, նմամուլից եմ տեղեկացել։ Ինձ ձեր գործընկերն է, ինչպես է գնահատում Գրիգոր Մինասյանի աշխատանքը որպես նախարար։ Ես կարծում եմ լավ եմ գնահատում։ Ես իհարկե լավ եմ։ Դժգոհությունը դուք ինչու՞ եք ասում։ Պաճառաբանությունն այն է, որ նախկինների հետ կապված անձինք չպետք է աշխատեն։ Այս հարցի շուրջ ասում եք մամուլից է տեղեկացել։ Արգելի գործընկերներ, քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը իր ձեր համար կարող է կարօրինակ կա, բայց արժեքների առումով մեր մոտ խոսքի ազատությունն է, կարծիքի ազատությունն է, այսինքն մարդիկ կարող են ազատ արտահայտվել, դժգոհ լինել, այդ թվում նաև ինձանից, իմ գործընկերներից, սա շատ նորմալ բան է։ Ինչից են դժգոհ, Գրիգոր Մինասյանից, ասում են նախկիների հետ կապված անձինք հարազատներ չպետք է պաշտոնավորեն ձեր մոտ։ Այն հարգարժան ընկերներին պետք է ձեր հարցը ուղեք, ովքեր ինչպես նշեցիք նախաձեռնել են, ես տեղեկացրել եմ, ես վերջին եղել եք պարոն Պապոյան, որտեղ քննարկվել է կոռուպցիայի հետ կապված։ Այնտեղ Գրիգոր Մինասյանի հետ կապված քննարկումներ են եղել, երկուներ են միջել, նրա կատարային քաղաքականությունից դժգոհություններ են եղել։ Շատ խիստ են թիմում դատում նրա կատարային քաղաքականությունը։ Արգելի գործընկերներ, ես այդ նախ չեմ ուզենա քննարկումներ առհասարակ լինում են, դա անձի նախարարության վերաբերյալ չի եղել։ մենք միշտ ինքնակնդատությամբ ենք վերաբերվում, եւ երբ որ ասում ենք, որ օրինակ այսինչ բանը այդքան էլ ենթադրենք, պետք է այսուհետև ավելի լավ անենք կամ այսպես անենք, դա ինձ թվում է ուժեղացնում է մեզ, ոչ թե թուլացնում է, որովհետեւ եւ սա ներողություն, որևէ այդպիսի քննարկում ինքը որևէ անձի կամ որևէ կառավարության օղակի դեմ չէ, դա կառավարության գործնեության բարելավման է։ Նա որպես պաշտոնյա ցեզ պետք է շարունակի պաշտոնավարել, եթե արդյունավետ եք գնահատում։ Այդպիսի որոշումները կայացնում է Հայաստանի Հանրապետության վարչապետը, եւ ես ճիշտ չեմ համարում այդպիսի գնահատականը։ Իսկ երկու տարի անց շեշտել, որ նա Միքայել Մինասյանի եղբայրն է կամ չգիտեմ։ Արգելի գործընկերներ, ես կարծում եմ, եկեք այդ որակի եւ այդ տեսակի խոսակցությունները չեմ մեկնաբանել։ Պարոն Պապես, ինձ համար դա խիստ անցանկալի է այդպիսի մեկնաբանություններ անել, եւ իմ ժամանակի մատնու ներողություն վատնում անիմաստ, որովհետեւ ես կարծում եմ, որ այս հնարավորությունը, որ դուք ունեք նախարարներին հարց տալու, կարող է օրինակ որպես էկոնոմիկայի նախարար ինձ նաև քաղաքական պաշտոնյա, շատ ավելի արժեքավոր մի բան էլ է քաղաքական մասը, տնտեսական, դուք հիշում եք, հեսա տնտեսականին կանցնեն հարցերը, հեսա, եւ խնդրում եմ այդ թեմայի վերաբերյալ մի հարց ուղղակի, դուք հիշում եք, որ այդ թեմայի վերաբերյալ այլևս մեկնաբանություն ուղղակի ուզում եմ ասել, դուք հիշում եք, որ Գրիգոր Մինասյանը նախկինում հանրապետական ա եղել, ոչ ֆիկտիվ, ու քննադատում նույնիսկ ծաղրում էր Փաշինյանին։ Ես խնդրում եմ, ես այդպեսի այդ հարցի վերաբերյալ ես ասեցի այդ հարցի վերաբերյալ նոր մեկնաբանություն չկա։ Եթե տնտեսության վերաբերյալ հարցեր կան, սիրո, արգելի գործընկեր, եթե տնտեսության վերաբերյալ, տնտեսությունից 4 նավա հանգստից ինչ վերնատարների կուտակումներից են խոսում, դուք տեղեկություն ունեք ինչի մասին, այո, 500-ից ավելի վերնատարներ քանի օր է ասում են, որ սպասում են եւ չեն կարողանում դիվա անդրադառնալ, ի՞նչն է պատճառը, ասում են հայկական անցակետում սպասարկում։ Այդպիսի խնդիր չկա, բարբերաբար էլ մենք այդպիսի հարցեր ստանում ենք, ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ մինչև ստանում ենք հարցը, ուսումնասիրում ենք, շատ հաճախ խնդիրները լուծված են լինում։ Գիտեք, առևտրաշրջանառությունը մեծանում է, եւ այո, պետք է ենթակառուցվածքները եւ հայ-վրացական սահմանի եւ վրաց-ռուսական սահմանի շարունակաբար մեծանան, դա է։ Պարոն Պապյան, ի վերջո Հայաստանի կառավարությունը, ներողություն, Հայաստանի կառավարությունը Լարսին Այլենդրանք ունի թե ոչ այս բայդրությամբ։ Լարսին Այլենդրանք իհարկե կա, որն է նույն լաստանավը, ինքը Լարսին Այլենդրանքային տարբերակ է, բայց այն չի աշխատում հիմա, որովհետև պետք չէ, ինչի՞ աշխատենք, անիմաստ փող ծախսենք, մի բան չի, մի ասացիք, սկսեցիք, որ ժամանակ պետք է, բայց հիմա որն է, եթե պետք չէ դեպքում Այլենդրանք չի, ուրեմն չունենք,
ունենք, եթե ուզենանք եւ կարիք լինի նորից։ Հիմա այդ լաստանավը կա, կարող են օրինակ գործարկել նորից։ Այո, եթե կարիք լինի, իհարկե։ Ո՞ւմն է այդ լաստանավը։ Վարտակալության համար կառավարությունը շարունակում է փոխտալ վարտակալության։ Ոչ, իհարկե ոչ։ Բա որտեղ է հիմա այդ շահագործումը։ Նոր պայմանագիր կընկնենք, եթե պետք լինի նորից կշահագործենք։ Այսինքն հիմա այս բանը դրա կարիք չկա, բայց լարցում են խնդիրներ են առաջանում։ Արգելի գործընկերներ, ազատությունը չի նվազել եւ ընդհանրապես պետք է նայեք թվերը, կտեսնեք որ աճել է։ Ձեռնտու չէ, այսինքն օկտոբեր չէ լաստանավը։ Այն պահին տնտեսաբես օկտավետեր կառավարությունը աջակցեց տնտեսվարողներին եւ այդ հնարավորությունը տվեց, հետո դարձավ տնտեսապես ոչ նպատակահարմար, որովհետեւ լարսի թողունակ։ Տնտեսվարողները իրենք են դիմել կառավարությանը, որ աջակցի իրենց, հա։ Իհարկե։ Որը քանի տ։ Ժամանակին ձեր հարգելի գործընկերներ, այդ խնդիրները առաջանում են տարբեր պատճառներով։ Կարող ասենք մի կարճ ժամանակ, դիտենք վերանորոգման պատճառով կամ երկու օր, մեկ օր քարաթափում լինի։ Այդպիսի խնդիրներ կարող են լինել։ Հիմա դուք Պարոն Պապոյան, վերջերս Արմեն Գրիգորյանը ռուսական զենքի հետ խոսելուց հետո Ռուսաստանից արձագանքեցի, մասնավորապես Մարիա Զախարովան հիշեցրեց, որ Ռուսաստանից 90% ներգրում է ցորենը Հայաստան, եւ ասեց, որ հայկական կողմը նախ կլինի տեսակոնֆերանսի միջոցով կապ հաստատի եւ բարենային անվտանգության խնդիրները քննարկի։ Սա արդյոք սպառնալիք է, հնարավոր է Ռուսաստանի միջոցների դիմի օրինակ է ցորենի հետ կապված ներդրում քելերով ինչ կասեք սրա վերաբերյալ։ Ագելի գործընկերներ, հիմա դուք վարձում եք, բարձր եք վարձացնում դա ընդհանուր տեսական բնույթի, որոնք մեր կառավարության օրակարգում են։ Մենք միշտ էլ պարենային անվտանգության հարցը մեզ համար կարևոր հարց է եղել, մշտապես այդ եւ տարբեր հարցերի շրջանակում քննարկումներ ենք ունենում, հանդիպումներ ենք ունենում, գաղտնիք չէ, ես նաև ազգային ժողովում եմ ասել, իմ վերջին պաշտոնական հեռախոսազրույցը եղել է Ռուսաստանի Դաշնության գյուղատնտեսության նախարարի հետ, որը վերաբերվել է առհասարակ մեր արտահանումներն ու նմանատիպ հարցերին, այսինքն այս բոլոր հարցերով է լինում է բոլոր երկրների հետ։ Այդտեղ դուք հիմա փորձում եք սենսացիա գտնել, ինչ որ մեկը այսպես ասեց, որն ես ուզում ասա, այնուհետև այսպես Պարոն Պապոյան, բայց եթե այդպես է, մենք օրինակ անցյալ տարվանից աշնանացան ծորենի սուբսիդավորման ծրագիրը դադարեցվել է եւ ֆակտորտիվին բազմաթիվ ծորեն արտադրողներ են դիմել, մենք նաեւ հոդված ենք ասում այս մասով պատրաստել, որ սա դադարեցվել է եւ մեծ վնաս է հասցվել գյուղացիներին, որովհետեւ չկա այդ համապատասխան գումարը կառավարությունը չի սուբսիդավորում եւ ծորեն չի մշակում։ Արգելի գործընկերներ, արգելի գործընկերներ, կառավարությունը ծախսում է Հայաստանի քաղաքացիների փողը։ Հայաստանում հաշվարկներ են մենք անում եւ տնտեսապես նպատակահարմար ծրագրերն են իրականացնում։ Եթե որևէ ծրագիր ինքը տնտեսապես ոչ նպատակահարմար է, մենք չենք իրականացնում դրա փոխարեն այլ տնտեսապես նպատակահարմար ծրագիր ենք իրականացնում։ Հայաստանի Հանրապետությունում ծորենի արտադրությունը ինքը տնտեսապես ձեռք չտվող գործընթաց է։ Օրինակ 1 հեկտար ջրովի ուրեմն տարածքից ստացվում է 400 000 դրամի ծորեն, այնինչ ծախսվում է 420 000 դրամ։ Պատկերացնու՞մ եք։ Այսինքն ավելի ձեռնտու է ներկրել է։ Ներկրել ավելի ձեռնտու է։ Ես ուրեմն աշխարհում ոչ մի երկիր չի կարող ամեն ինչ արտադրել։ Հայաստանում պետք է մենք ինտենսիվ արգեգործությունը զարգացնենք, որը շատ ավելի արժեքավոր գործընթաց է, շատ ավելի եկամտաբեր գործընթաց է, եւ առաջացած գումարով ներմուծենք այն, ինչը որ Հայաստանը պարոն Պապոյան, բայց ծորենը ռազմավարական նշանակություն ունի, գործընկերներ։ Մենք մեր պարենային պաշարը դրանով պետք է ապահովենք։ Շատ ապրանքներ կան, որ ռազմավարական նշանակություն ունեն։ Գազնել ունի ռազմավարական նշանակություն, նավթնել ունի ռազմավարական նշանակություն։ Շատ վատը որ չունենք, հիմա այդ մի բանը ունենք, դրանից էլ հրաժարվենք։ Հայաստանը ճանապարհները փակ։ Կարծում եմ շատ վատ տնտեսական քաղաքականություն կլինի եւ ես շատ կքննադատեմ որևէ տնտեսական քաղաքականություն մշակողի, ով Հայաստանի Հանրապետության սահմանափակ հողային ռեսուրսը ինտենսիվ արգեգործության փոխարեն օրինակ կօգտագործի ծորենի արտադրության մեջ եւ ես վստահաբար եթե ճանապարհը փակվի, որտեղից ենք ծորեն բերելու։ Ձեր առաջարկը
շատ անարդյունավետ է եւ դրա տարբեր պատճառներով օրինակ լարսը փակվի, այլ տեղից ցորեն ստանալու ճանապարհ չունենք, ո՞նց ենք վերելում ենք չորեքին։ Դրա համար գոյություն ունի կառավարություն, դրա համար գոյություն ունի կառավարում, դրա համար գոյություն ունի ամենօրյա աշխատանք, որը Էկոնոմիկայի նախարարությունում սկսվում է առավոտյան ժամը 7-ին, ավարտվում է 10-11-ին։ Մենք դա տեսել ենք, այս տարիներին էլ տեսել ենք, որ խնդիրներ ունեցել են։ Էրդողանի հետ հանդիպման ժամանակ հատկապես այդ գիրքը կրկելիս։ Ուրեմն այդ ձեր մեկնաբանությունը արդեն այնպիսին է, որ ես հարկ չեմ համարում պատասխանել։ Քոչարյանի գիրքը գրկելն է ավելի պատվաբեր, թե Էրդողանի։ Ձեր հարցի բնույթն արդեն այդպիսին է, որ ես ուղղակի նպատակահարմար չեմ համարում դրան պատասխանել։ Պարոն Պապյան, ինչու նպատակար, ախր Քոչարյանի գիրքը գրկողներին ինչ ասես ասում եք, որ Էրդողանի գիրքը գրկողը նկարվելը տենց խնդիր է։ Եթե դուք առաջարկում եք, որ ինչ, իսկ ինչ եք դուք առաջարկում, որ Հայաստանը իր հարևանների հետ դիվանագիտություն չհաստատի, դիվանագիտական հարաբերություններ չհաստատի, Հայաստանը թշնամանք ուրեմն իր քաղաքականությամբ ստեղծի եւ անհավասար պայմաններով ու գիրքը գրկելով սա ուրեմն գնալ Թուրքիայի տուն իր մոտ տեղեկացնի, զեկուցի, այլ ոչ թե հավասար պայմաններում հանդիպի։ Դիվանագիտական լեզվով հավասար, ուրեմն ինչ որ արվում է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ վարչապետի կողմից, դա արվում է նրա համար, որ Հայաստանում լինի խաղաղություն, որ Հայաստանում լինի տնտեսապական բարգավաճում, որ եւ Հայաստանի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը կյանքի կոչվի։ Իսկ այն ինչը որ դուք եք ենթադրում կամ ուզում, այսինքն դուք ինչ եք ուզում, որ մենք Հայաստանը, մենք ուզում ենք արժանապատի ոչ նվաստացուցիչ տեսարաններ տեսնենք եւ հարաբերություններ։ Տեսարաններ հայտարարողների կամ այդ ձեր այն մարդիկ, ովքեր որ ձեր իղձերն ու ցանկություններն էին իրագործում, նաեւ այդ քաղաքական, որների իղձել մի հատ իմանանք, էլի քաղաքականության արդյունքում ա եղել, որ Հայաստանը այսօր շրջափակված ա, այդ քաղաքականության արդյունքում ա եղել, որ Հայաստանը 30 տարի տնտեսապես չի զարգացել, այդ քաղաքականության արդյունքում ա, որ Հայաստանում ժողովրդավարություն չի եղել, այդ քաղաքականության արդյունքում կելով ինչ հալինելու։ Արդյունքում որ Հայաստանում լսեք, իմ իղձերը միայն ես կարող եմ իրականացնել, ոչ ոք չի կարող։ Հիմա այդ կամ այդ ձեր երազած քաղաքականության արդյունքում որ Հայաստանում 10-15 օլիգարխա եղել, մնացած ժողովուրդն էլ ապրել է աղքատության մեջ, մայլ ընդամենը 1-2 օլիգարխ քաղաքականության արդյունքում եղավ, որ տեղի ունեցավ, ուրեմն Հայաստանի հետ այն ինչ որ տեղի ունեցավ վերջին տարիներին, ուրեմն մենք դա ձեր կառավարման արդյունքում եղավ, պարոն Պապյան։ Ուրեմն ես ասում եմ, այդ քաղաքականության արդյունքում տեղի ունեցավ նաև Հայաստանի կորուստները, որովհետև այդ ձեր նշած այդ բաների գնալ բանակ, այդ ձեր որ նշում եք, այդքան շատ տենց ուրախանում եք։ Իմ ասածը մենք չենք, չէ, մենք չենք ուրախանում իրենցով։ Իրենցով դուք եք ուրախանում, դուք եք իրենց քուսակցան անդամ եղել, ոչ թե ես։ Ձեզ վայ հայրենասիրություն էին քարոզում կամ վճարում էին լրագրողների, որպեսի ժողովրդին վայ, այդ մենք չենք։ Կարող է Նիկոլ Փաշինյանին են վճարել, ինձ հաստատ չեն վճարել։